Շաբաթ 6 դեկտեմբեր 2014-ի առավոտուն Շարժա Դուբայի Օհաննեսյան ասկային վարժարանի աշակերտները մեծ խանդավառությամբ թիմավորեցին նորին սուրբոզություն դերդեր Արամարաչին Կաթողիկոսի վարժարան այցելությունը։ Ավելի քան 200 աշակերտություն ունեցող հիշյալ վարժարանին բացումը կատարված էր Վեհապար Հայրաբեդին կողմէ 18 տարիներ առաջ։ Վեհապար Հայրաբեդը շրջապատված Արաբական Միացյալ Էմիրություններու և Կաթարի թեմի Կաթողիկոսական փոխանորդ հայր սուրբով և միապան հայրերով ներգա գտնվեց աշագերդության գոմե պատրաստված հանդիսության։ Դբրոցին աշագերդուիները հայկական երկերով, բարերով ու արդասանություններով ոգևորեցին մթնոլորտը։ Հանդիսության ավարտին հաջորդապար խոսքարին դբրոցի դնորենուհի Դիգին Անժել Սաբայան, որ ընդհանուր քիձերով ներկայացուց Օհաննեսյան ասկային վարժարանի ներքին կյանքն ու իրակորձումները, ապա հոգեշնոր դերմեստրով Վարդապետ Սարգսիսյան անդրադարձավ Օհաննեսյան ասկային վարժարանի առաքելության, որպես մեր մատղաշ սերունդի հայագերդումի լծված գրթական գարույց, Շարժայի ու Դուբայի հայ համայնքի կյանքերից։ Արամարաչին Վեհապար Հայրաբեդը իր հայրական խոսքի մեջ նախ կնահատեց բոլոր ծնողները, որոնք իրենց զավակները հանձնած են հայ դպրոցին։ Առանց հայ դպրոցի հայ կյանքը պիտի գործընծնե իր հայկական թիմակիցը, ըսավ նորին սրբությունը, որ աշակերտներուն ուղաց հարցումներով խանդավառ մթնոլորտը ստեղծեց։ Վեհապար Հայրաբեդը նաև իր քննադատականի խոսքը ուղեց դպրոցի դնորենության, ուսուցչական գազմին ու խնամակալության, վերառնելով անոնց նվիրումը հայագերդումի առաքելության։ Անհատուկ կերպով քննադատեց դպրոցի բարերար դեր և Դիգին Հարութ Օհաննեսյանը։ Վերջապես, Վեհապար Հայրաբեդը այս առիթով իր քննադատանքը հայտնեց թեմի Կաթողիկոսական փոխանորդ հայր սուրբին, որ նվիրումով կգադարե իրեն վստահված հույժ կարևոր ասկային եկեղեցական առաքելությունը, որովհետև եկեղեցվո կողքին հայ դպրոցը կհանդիսանա մեր համայնքի կարևոր սյուները մեկը։ Հայտնենք, որ նույն օրը Վեհապար Հայրաբեդին իջևանած բանթոգ այցելեց ասկային բարերար Դիար Հարութ Օհաննեսյան և երկար հանդիպում ունեցավ նորին սրբության հետ։ Հանդիպման ընթացքին Օհաննեսյան վերահաստատեց իր զորակցությունը Մեծիդան գիրի գյոգաթոյոգոսության, ինչպես նաև բարերարությամբ շինված Շարժա Դուբայի Օհաննեսյան ասկային վարժարանին։ Արաբական Միացյալ Էմիրություններու և Կատարի թեմին կատարած իր հովաբեդական այցելության ձիրեն ներս շաբաթ 6 դեկտեմբեր 2014-ի երեկոյան նորին սուրբոզություն դերդեր Արամարաչին Վեհապար Հայրաբեդը հանդիպում ունեցավ Շարժա Դուբայի շրջանի հայ երիտասարդության հետ։ Հավաքը վարեց Շարժա Դուբայ համայնքի մտավորականներն Դիարզարե Թյունչյան։ Ներգայեին թեմի Կաթողիկոսական փոխանորդ հայր սուրբը, Մեծիդան գիրի գյոգաթոյոգոսության միապանության անդամները, ինչպես նաև թեմի ասկային վարչության ներգայացուցիչները և շուրջ 100 համալսարանական ու համալսարանավարտ երիտասարդներ, որոնք եկած էին լսելու իրենց հովաբեդին տեսակետներն ու թելադրությունները, ընդհանրապես երիտասարդությունը ու մասնավորապես հայ երիտասարդությունը հետաքրքրող հարցերուն ու մարդահրավերներուն շուրջ։ Ավելի քան 2 ժամ տևած խանդավառ ու հետաքրքրական մթնոլորտի մեջ հանդիպումը փաստորեն երկխոսություն մներ, որ դեպի ունեցավ Վեհապար Հայրաբեդին ու երիտասարդներու միջև հայերեն ու անգլերեն լեզուներով։ Նորին սրբությունը ներածական իր խոսքի մեջ ասավ, թե ինք միշտ պատրաստ է հայ երիտասարդության հետ երկխոսություն ունենալու, լսելու անոնց մտահոգությունները ու միասնապար քննելու ընդհանրապես հայ կյանքը ու մասնավորապես երիտասարդությունը հուզող հարցերը։ Ապա Վեհապար Հայրաբեդը ասավ, թե ներկա ընկերության կյանքի մեջ երկու երևույթներ դարձած են դիրական՝ համաշխարհայնացում և ինքնության դակնապ։ Նորին սրբությունը լայնորեն խոսեցավ հիշյալ երևույթներուն, թերական ու ժխտական երեսներուն ու հետևանքներու մասին, գադարելով վերլուծումներ ու ընդգծումներ։ Ապա լուսարձակիտակարավ անոնց հետևանքները ասկային կյանք են ներս, այս ուղղությամբ պարզելով գարկ մտիրողություններ ու մտահոգություններ։ Վերոյշյան ներածականեն ետ Կարամարաչին Կաթողիկոս հրավիրեց ներգա երիտասարդները երկխոսության մեջ մտնելու իր հետ։ Երիտասարդներուն հարցումներն ու բարձած մտահոգությունները առավելապար առնչված էին ներգա ընկերությունը դակնավեցնող ընկերապարոյական խնդիրներուն, եկեղեցի երիտասարդություն հարաբերության, ասկային բանչադիրության ներգահանգրվանին և սպյուրքի մեջ հայու ինքնության պահպանման։ Այս ուղղությամբ Վեհապար Հայրաբեդը դվավ սպարիչ բացատրություններ, երբեմն բաժնելով երիտասարդության մտահոգությունները կամ տեսակետները, երբեմն անհրաժեշտ լուսաբանություններ դալով և երբեմն ալ իր հայրական թելադրությունները կատարելով անոնց։ Իր եզրափակիչ խոսքի մեջ նորին սրբությունը բարձր կնահատեց իրենք տակնաբեցնող հարցերը հստակորեն փանացևելու ու համարձակորեն արդահայտելու երիտասարդներուն լրջությունը, անսավ, որ հայ երիտասարդը հերու պետք է մնա հարցերուն ու երևույթներուն նկատմամբ մակերեսային ու ժամանակավրեպ մոտեցումները։
մեր իրականության մեջ գործող բոլոր գարույցները սկսյալ եկեցի են գարիքունին վերանորոգման։ Այս հույժ կարևոր աշխատանքին պետք է մասնակից դառնա հայ երդասարթը, շեշտեց Արամ Արաչին Կաթողիկոս։